Bei Luisa Sam. Իմ ամենասիրելի հետևորդներին մեզ ամենաջերմ կոմենտ գրող հետևորդներին, ովքեր նոր են միացել մեր էջին, նույնպես նրանց ևս ջերմ բարի լույս, շնորհակալ եմ, որ միացել եք, շնորհակալ եմ, որ օր-օրի մեծանում այի մեջը, շնորհակալ եմ, որ հետևում եք, լայքում եք ու էջս ողողում եք, տեսանյութերս իհարկե ողողում եք ձեր գեղեցիկ կոմենտներով։ Այսօր եղանակը տարօրինակ ձևի մռայլ, ճնշող, մի ձևի ենքան վատ աուրա ստեղծող եղանակը։ Ես դրանից մի տեսակ շատ ճնշված եմ ու մի տեսակ ոնց որ կա, չէ թենց պահ, որ սիրտը չի ուզում բացվի, իմ մոտ այդ զգացողությունն է, թե պետ փառքավցը ոչ մի չտրամադրող պատճառ չունեմ, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ փառքավցը աստուկամոք հարթ նորմալ առաջագնում, ժամը 10:30-ը, անելիք չունեմ, ուզում եմ սուրճ էլ չեմ խմել, մի տեսակ եմ, որ ասմա չգիտես ինչ անես, իմ մոտ էսօր է, հենց էդ օրն է, այս պահին ավելի շատ ուզում եմ զրուցեմ, քան թե սուրճ դնեմ, հետաքրքիր է, չէ, ուրեմն ամսի 6-ին Ատեքսիս ծննդյան օրն է, շատ երդ գիտեք, ես մտածում էի կմոռանաք, բայց լավ, սիրուն տեղը տեղին հիշում եք, եմ որ իրոք գնահատված եմ զգում ինձ մի այլ կարգի, եմ որ ասում են հոգով սրտով մեր հետ եք, իրոք հենց տենց էլ կա, շնորհակալ եմ անմնացորդ, ծնունդին վերաբերվող մտքերը շատ են ու բազմազը, նախ ինձ ճանաչողները պիտի իմանան, ես սիրում եմ իմ ցանկացած առիթ, իմ տանը, իմ ձեռքով, իմ հովանու ներքո, իմ աչքերի տակով, որ հասկանամ ինչ եմ գնել, ինչ լցրեցի, ինչ օգտագործեցի, ինչ պատրաստեցի, ճիշտադրանից տուժվում է իմ համհոգեբանական խառնվածք եմ ունենում, քանի որ ուզում եմ համ հյուրերիս լավ սպասարկեմ, համ ուզում եմ ես էլ շփվեմ, մասնակցեմ, համ էլ ուզում եմ ամեն ինչ իդեալական լինի, համ ուզում եմ համով լինի, լրիվ մի անգամից եմ ուզում, բայց թե բնականաբար չոլկես էլ սենց չեմ անելու, այսօր կտրուկ որոշեցի, որ իրոք չեմ անի էլ սենց, համ էլ բոլորս էլ քաջ գիտակցում ենք, որ այդքանը մի անձը հնարավոր չի, որ անի, են էլ են դեպքում, երբ որ խոհանոցս ներքև, արարողության զալս, մեծ զալս վերև, ու ևս երկոր, ու արդեն կիրակի, Ալեքսիս ծնունդն է, ինքը շատ շուտ վանից էր ասում, մամ, ինձ մեզ հետևողները գիտեմ, որ գիտեն ինչ եմ ասելու, ես ուզում եմ սրճարան, ես ուզում եմ ես կոմ, ես ուզում եմ են կոմ, ես էլ ինձ դեմ գնալով փնտրեցի, ուզում էի վերջը իրադաս ընկերների հետ, իհարկե իրանց մամաների հետ գնայինք Վանաձոր, ընդեղ առաջարկեցին իմ հետևորդները տարբեր Սալյուտ սրճարան, Արցախ պուրակ, մեկն էլ կար Facebook-ով էր ուղարկել, Կարինեն էր ուղարկել, նայեցի, հասկացա եւ այլն, վերջը, երեք ծնողների հետ բուրուն քննարկումից հետո եզրահանգեցինք եմ եզրակացությանը, որ մնանք մեր տանը,
մեր քաղաքում։ Մեր տանը բնականաբար չեմ ուզում ոչ մի բան, քաղաքում էլ հետաքրքիր է, միգուցե մի քիչ շատ զարմանաք, բայց քաղաքի այդ անցուդարձին, այդ ոնց բացատրեմ, կա չէ սենց տարբերակ, որ մարդիկ զալ են վերցնում, իրանց արարողությունն ընդեղ նշում, ես այդ բանից լրիվ լրիվ հեռու մարդ եմ, որովհետև նախընտրել եմ իմ տունը, փառք Աստծո ունենք ամեն հնարավորությունը, ամեն, բայց այս անգամ չեմ ուզում, հարգելով ամուսնուս խոսքը իհարկե, ամուսինս ասում է այս անգամ չէ, տանը ոչ մի բան չենք անում, դե չենք անում, չենք անում, ես էլ ուղությունս վերցրի դեպի Վանաձոր, հետո ամեն դեպքում այդքան երեխեքի հետ դեպի Վանաձոր, մի քիչ ոնց որ դժվար է, մտածում ես ոչ թե կգնաս քեզ լավ զգալու, ավելի շատ անհանգստանալու, ու վերցրեցինք մեր մոտ այնպիսի մի սրահ, որտեղ որ փորձելու ենք մեզ լավ զգանք, երեք ամբողջ օրը այդ որ այդքան շատ քայլել էի, դրա փնտրտուքներով էի սպողված, ու իմ համար այն տպավորություններ, ոնց որ ես մի ամիս առաջ եմ եկել այս քաղաք, ու ուզում եմ մի հատ արարողություն նշեմ, որովհետև ասում են գնանք ես ինչի մոտ, ես ասում եմ էդ ով ա, իրոք ճիշտ եմ ասում հենց էդպես ա, ու գնում ենք վերջը, նայում եմ զգում եմ որ չէ, էդ իմը չի, գնացինք, մեկ էլ առաջ հարկում են ծնողներս դեակտիվ են շատ, իրանք ավելի բան իմացեն, իրանք իրանց ամուսինների հետ միշտ մասնակցում են ստեղ, ընդեղ, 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 ես դե չէ, որ ամուսինս հետ ես չի, չեմ գնում թենց ստեղեր, մեկ էլ վերջը, էլի, մեր ծնողներից մեկի շնորհիվ չեմ ուզում իհարկե անունը բարձրացնեմ, որովհետև մեր քաղաքում էլ կան մեզ շատ շատ հետևորդներ ունեմ մեր քաղաքից, ինքն ասավ արի գնանք ու ցույց տվեց այն սրահը, որտեղ նշելու ենք Ալեքսիս ծննդյան օրը, ու ստացվեց նենց որ ամսի 6-ը դե կիրակի, բոլորս էլ ուզում ենք չէ հանգստանանք, բայց այդ օրը ես չեմ հանգստանա, հետո մտածում եմ այդ օրը ճիշտ ասած իմ բարեկամներից դեպի մեզ կգան, ես չեմ ուզի էլի ասեմ որ չգաք, չեմ անում, երեխեքով ենք անում, երեխեքին առանձնացրեցին, ու տերորը կորոշենք երբ, կարևորը արդեն սրահի համար խոսացել ենք, մեր լորվա բարբարով ասած, երեխեքի հետ լրիվ առանձին ենք նշելու, որովհետև իմ երեխեն ավելի շատ դա է ուզում, այսօր առավոտն էլ էի խոսացնում Ալեքս ջան, ինչ ես ուզում, մամաս մադե ես կուզեմ, գիտեք ոնց կասեր, մամաս մադե ես կուզեմ գազել նստենք, գնանք սրճարան, բադիկի հետ պարեմ, եւ այլն, եւ այլն, եւ այլն, սենց բաներ, էլի լավ ծնողներ ունենք փառք Աստծո, էլի մի ակտիվ ծնող ասում է ես Միկի Մաուսի շոր ունեմ, հագնենք, երեխեքն ինչ գիտենով հագավ, բայց թե տենց էլ ոնց որ ինքը ավելի շատ ոչ թե մասնակցում է, այլև անհանգստանում է, չուզեցի, վերջը որոշեցի էլի դիմեմ Վանաձորի օգնությանը, քանի որ շատ են գտնում, Վանաձորից կգա, մնացածն էլ հետո կասեմ, բայց Վանաձորից էլ եմ հյուրեր ունենալու, ես ուղղակի իմ արած գործողություններն ու նախապատրաստություններս
քիչ համասում եմ համել, հեսա ցույց կտամ ինչ եմ առել, ինչ կա այս տոպրակներում։ Առաջի հայացքից մտածում էի, դե ուրիշ տեղ, ուրիշ սրահում, ոնց կլինի, ինչ կլինի, սենց բաներ։ Հետո որ շատ ստիպեցին լավա եւ այլն սենց բաներ, ասի դե բեր գնանք նայենք։ Գնացինք, նայեցինք, դուրս եկավ մի այլ կարգին, այն առաջի հայացքի մաքրությունը, ինձ ասավ համեցեք, ու լավ էր, տեղ կար, դե շուտով մարտի 8 չէ, դպրոց կլինի, կոլեկտիվներ կլինի, բոլորն էլ այսօր են դարաշրջանում ենք ապրում, որ բոլորն էլ հավաքվում են, նշում են իրանց առիթը, լավ են զգում իրանց։ Փառք Աստծո, տեղ կարը տեղ, վերցրեցինք սրահը, ու հիմա փնտրտուքների մեջ եմ, ինչ եմ անելու, ինչ եմ պատրաստելու, ինչ եմ եփելու, ամեն դեպքում մենք մենակ մեծերով չեն, մեր հետ երեխեք կան, երեխա կա, չէ, որ այս չուտի, այն չուտի, վերջը, սենց նրբություններ կամ, որ ուզում եմ իմ եկած հյուրը գոհից գոհ գնա, որովհետև Փառք Աստծո, մենք էլ այն, որ ծնունդների մասնակցում ենք, այն, որ Ալեքսի հանդեպ ուշադրությունն ուրիշ է, իրոք ուրիշ է, այն, որ Ալեքսը սիրված է շատ շատերի կողմից, իրոք տենց է, դե կան, երեխեք էլ կան, ընդեղ իրանք իրար խոսքի օրինակ կխփեն, կնեղացնեն, 5-10 րոպե հետո նորից խաղում են, նես չի որքեն են պահում։ Բայց թե ամբողջ սենց դասանին հրավիրելն էլ, ում հարմար էր, ում հարմար չէր, վերջը եկան նրանք, ում որ հարմար էր։ Կարևորը, որ կան, կարևորը, որ դե դեռ մինչև էդ էլի պարզ կլինի, ով կգա, ով չի գա, բայց կարևորը, որ միասնական դասարանենք, լավ դասարանենք, իշնորիվ մեր երեխեքի, իշնորիվ մեր ծնողների և բնականաբար մեր դասղեկին, քանի որ դասղեկն էլ ունի մեծ ներդրում Փառք Աստծո։ Հասել ենք ամենալավ արդյունքներին, հուսամ դեռ էլ ավելի լավ առնելու, քանի որ երեխեքը քանի գնում մեծանում, այնքան իրար հետ կմերվեն, կշփվեն, կկռվեն, կբարիշվեն, ես այդ բանից չեմ նեղվում, դրա համար էլ ավելի շատ ուզում էի, որ Ալեքսն իր օրը անցկացնի երեխեքի հետ, բնականաբար միշտ ես իրան տարել եմ լավ տեղեր, բոլորը տեսել եք, բոլորիդ մեր հետ հրավիրած տարել եմ, բայց ինչքան ուզմա ես օրինակի համար իրան վերցնեի, գնայի Երևան, ամենալավ խաղասրահն ու ամենալավ սրճարանը, ինչքան ուզմա ինքը պարեր թե կուզ կամ բադիկի կամ կարապի կամ չգիտեմ ում հետ, բայց երեխեքի հետ լրիվ ուրիշ միջավայր կլինի, ու ինքը իր տոնը իրոք տոն կդառնա, այն էլ ինչ տոն, իհարկե Աստծու կամոք, Տեր Աստված։ Այնպես որ պլաններս նախապես էսպիսին են, համել են, որ ես ուզում էի հանգստանամ ու ոչ մի բան չանեմ, պաստորեն չկա տենց բան, նորից ես եմ անելու, նորից ես եմ պատրաստելու, բայց խմորեղենը կոնկրետ որոշել եմ, գնելու եմ, չեմ թխելու, որովհետև ֆիզիկապես չեմ հասցնի, համ պատրաստվեմ տան համար, համ պատրաստվեմ սրահի համար, ես չուզեցա, որ իրանք եփեն և այլն և այլն, որովհետև ամեն դեպքում չեմ կարա, հնարավորը, օրինակ գնում ենք Չերքեզից, որ ընդեղ ամեն տեղ էլ շատ համեղ է, վստահ եմ ստեղ էլ համեղ կլինի, բայց թե մեր քաղաքը, մեր տանը մոտ, Փառք Աստծո, ամեն պայման ունեմ,
ասած մեր լորեցիներին էլ ձեռքիցս էլ գալիս ամ, բա եթե իմերը խուհամարճան եմ հապայելում համարանը։ Էնպես որ այսօրվանից պատրաստվում եմ Ալեքսիս ծնունդին։ Ոնց որ սրույցից նախաբանն այսքանն էր, հիմա արդեն մի տեսակ սուրճ եմ ուզում, խմենք մեր առավոտյան սուրճը, ժողովուրդս։ Ու արդեն անցնեմ առաջ, տեսնեմ ինչ կա, ինչ եմ անելու, մտքերը սխալնել ու բազմազան։ Առաջինը, որ մի անգամից մտածեցի ինչ կանենք, դե ինչ ծնում, առանց խորովածի մսի, առանց խորովածի, չեմ էլ հայկական, ավանդական խոլոված եմ, այս անգամ ես շաքարով եմ խմում սուրճս, խորովածի միս վաղը ամսի չորսն ա, կամ վաղը կամ մյուս օրը կառնեմ, իսկ այսօր Ալեքսին դպրոց տանելուց հետո բնականաբար գնացել եմ խանութ, ես իմ առևտրի կտրոնը, որ սիրում եմ ունենալ, դրամապանակս, սուրճ եմ գնել, հենց այդ սրահը տանելու համար, երեխեքին ինչ հապերք, կոնֆետների տեսականի, այ ադիպու դիմորացա, մի քանի տեսակ կոնֆետ, այդ ցուցակը էլի ես սիրում եմ, որ նաև ես փխրե ցուցիչ, ես գնում եմ մառանի գինը, ինձ դուր ա գալիս մառանի գինը, ճիշտ բալասը, խնդրում եմ գնել մառանի գինը, ես մի տոպրակին է, այսա ցույց տամ, մյուս տամ, ես սուջուխ չունեմ, այս անգամ սուջուխ մի քիչ վերցրեցի, կտրել տվի մի անգամից, սուջուխը դեռ ընթացքում ա պատրաստման, գիտեք, որ պատրաստածներս վերջացան, որովհետև համ ուղարկեցի, համ ամուսինս որը տաք շատ օգտագործեցինք, այդ հավի դոշ եմ գնել, այս կանաչ ոլոր, բնականաբար աղցանքը պատրաստեմ, երշիկ, քանի որ երեխեքը շատ շատ են սիրում,
Ես Ալեքսիս թողնել թողնա։ Ախ, ունեի։ Ու առայժմ գնել եմ այսքանը։ Դեռ մտածում եմ։ Են ինչ կարելի է պատրաստել։ Ով լավ է լիովանը։ Այդ ոնցով սուրճի սեփեց, սրանք են մի հատ սավմանում է։ Ու գիտեք ինչ եմ նկատել։ Ժողովուրդ բավականին ամեն ինչը թանկացել է, թե դեռ ինչքան էլ կթանկանա, ես ուղղակի զարմանում եմ։ Հավիտոշը, օրինակի համար, ես նախընտրում եմ սառեցրածը գնեմ, մտածում եմ ասելու եք թալմը, բայց թե թալմի մեջ էլ տարբերություններ կան։ Մեկ-մեկ այդքանը տեսնելով, ասում ես ավելի լավ սառեցրած գնես, գոնե մի անգամ իսկ գիտես նա սառեցրած է, իսկ թալմը գնում ես, վերջել, չի բավարարում քո սպասած պահանջներին ու արդյունքներին։ Դրա համար նախընտրում եմ արդեն սառեցրածը գնեմ, ուրեմն այն, որ գնում էի 1800 գրամով, նայեք, 2240, դեռ չեմ ասում թթվասերի մասին, այն, որ գնում ենք 450-ից 490 դրամ, դարելա 600-ից 650 դրամ, վերջը, թեկուզ նույն սուրճը, նույն քաղցրեղենը, նմանատիպ կոնֆետները գնում էի 3300 դրամ, 3890 դրամ, այնա մի անգամից գոնե 3900 գրեք, վերջացրեք։ Մի խոսքով, ամենապահմանային գինը մնացել, վերջը, էսա, ուր ենք հասնում, ուր ենք գնալու, էս թանկացումներով, դեռ չգիտեմ, ոնց են ապրելու մարդիկ, էդ էլ չգիտեմ, որովհետև դժվար է, իսկապես դժվար է, սնանք հետու կտեղավորը, բան, առայժմ դեռ այդ կան բան եմ գնել, բայց թե ունեմ դեռ գնումներ անելու, դեռ շատ անելիք ունեմ, շատ բան ունեմ գնելու, շատ գործեր ունեմ անելու, բայց թե վստահ եմ, որ ամեն ինչն էլ կհասցնեմ։ Այնպես որ խմենք մեր առավոտյան սուրճը, ու անցնենք առաջ, եղանակը շատ աճնշող
Moral. Կանայ դոլարին բացվի լավ լինի։ Այսօր օրը 5-7-ի պարապունք չունենք ու մեծ հաճույքով տանն եմ մնալու, ոչ մի տեղ չեմ գնալու, որովհետև տանը մնալը լրիվ ուրիշ հաճույք ա ու հանգստություն ա։ Երեկ ահավոր էր, դպես բաներ, ես խմեցի իմ սուրճը, դուք հետ խմեք ձերը, մաղթում եմ ձեզ օրվա հիանալի շարունակություն, ես էլ գնամ փոշիները հավաքեմ, վերջապես ապուլեմ, ուրեմն օրն էսօր այնքան շատ ցուրտ է, մեր վառարանը վառել եմ ու անընդհատ օրվա մեջ անձրև, անձրև, նորից անձրև, անդադար անձրև եկավ, այսօր ամբողջ օրը առավոտից մինչև ժամը 4-ն է արդեն անձրև ա, երեխու հետ եկանք, դե պարապունք ոչ մի բան չունենք, այդ մեր բախտից էր, մնացի տանը ու ժողովուրդ, ճիշտն ասած այս հենց նախապատրաստեցի, որ կոմչոլանեմ, այդ խոհանոցային էջում շատ էին պահանջում, շատ էին հարցուցող ցանը, բայց թե հետո էլ Ալեքսը մամսոք, մամսոք գնացի նկուղ, ընդեղ դե կարտոֆիլ եմ պահում, թենց պոպրակի մեջ գցնեմ, բերեմ, համ կարտոֆիլ բերեցի ու այս անգյունում եմ թե պահում, ստեղից օգտագոն ֆիլը շատ հարմար ա ստացվում, համ էլ ուզայման եսա կասեմ, թե ինչ համով բաներ եմ ուրել, ինձ թվում ա ասել ու կարիք չկա, արդեն իսկ տեսակ, թե ինչեր եմ բերել, ես կռահեցիք, որ այո, այո, շտանկայի կամպոտ, իսկ այս ա կռահեք ինչ ա, ինչև կբացեմ կասեմ ինչ ա, հետո ուզում եմ ստեղ նախապատրաստ եմ, ուրեմն կոնչոլետ եմ, յուղ եմ հանել, սոխն եմ հանել, որ մաքս եմ, հաղացուլ է դեր պետք, արի ասնեմ, բան չէ, սրկի կսան, այդ մաքս է, այդ դա համար եմ ասում, որ այս անձարոցիկը մեր տանը
Վարդյանակ եմ ավարտանը, ճիշտ է, ինչքան ուզում ա մաքուր, բայց սիրում եմ արտադիր, սոխ կսում է, սրպիկ, ալի դեր, դամաշնի կարգի, իսկ սա, գրահեցիկ ինչ ես հետաքսքիրը, հապա ոչ, ես կասեմ ինչ է, ես ամի հապս է բերեմ, Ինատել պատավակաղ տեղքոն ու ասեմ ինչ էր իմ ամենասիրելի գրոբաներից մեկը արտատար կամեղ չտեսնի ուրահատուկ Այդքան մի բան Այստեղ կոնֆետի վազուն էի դրած ու անդադար անընդմեջ Իմ տղեն պահնուզեց օգտագործի, տես ավքանի նկարում եմ, մի հատ երկու հատը նորմանա, բայց երորդը արդեն շատ շատ է, խմում ես կամպուտ, անխմի կամպուտ, ես կտեմ իմ կամպուտը դրիսը, չեն տարու վերջացրու, չեն շարունակում, չեն, հետու, Այդպետ այդպես Ախեր շատ համերը Կոմենտներում կգրեք էլ ովքեր են սիրում Ուզի մուրատա Ինչ ես պարև եմ բաժանորդներին Հավրոս իսացիերի բաժանորդներ Հրով են այն պարոմ է, բայց ոչ ինչ Գնա մի հատ կթարվեր, որ ճաշեն կեպել Դու ես որ շատ շատ ես կեպել Չէ, իմա Ես չգիտեմ, էլ ում մոտ ասենց ծուրտ, մեր մոտ ահավոր ծուրտ է, ուսոր, մի այդ կարգի։
İkinci test olsun. Arzu sıfat sizleri bana özler. Hadi boşun ben çesizim olsun. Arzu sıfat sizleri. Uğur ben çesizim olsun. Arzu ya şükürler falan bir de bak sen. Haha. Ստեղ մի քիչ ցորացած հաց ունեմ։ Հենց սրանով է կեսեմ կոնշոս։ Ո՞նց է դառնալու։ Այնպես որ գնամ դեպի Անահիտ խոհանոց։ Հետո էլի կհանդիպենք։ Խնդրեմ, սիրելիներս, սա էլ կոնչոլը, որ արդեն ես պատրաստել եմ նկարահանել Անահիտ խոհանոցի համար, հիմա մի հատ էլ արագ ֆոտո անեմ ու վայելենք։ Այ Ալեքս, կտալ բեր արի, այստեղ համտեսենք մեր կոնչոլը, Ալեքսի համար առաջի անգամ եմ եփել, տեսնեմ ինքը ինչա ասելու։ Ես համովա։ Ես ինչ է։ Ճաշ։ Այն չով ասա։ Ես իմ տես ինչ չով է։ Լավ նո։ Դուրը տեկավ։ Հա։ Դե արի էլի կեր։ Բայ ամեք։ Բա ուր գնացիր։ Նայ ուր։ Արի կեր։ Չո՞վ արդեց։ Ես իմ ինչ կա որ։ Հաց կա։ Հաց կա։ Էլ ինչ կա։ Աշկա ու վերջ։ Ու վերջ։ Ես ով ապճացեր։ Ուրեմը հացով ճաշա էլ Ալեքս։ Բա ես ով ապճացեր։ Դու ով։ Ես ապճացեր։ Բա ով ապճացեր։ Չես ուտելու էլ։ Ուտեմ։ Բա երբ։ Այդեպ ուտեմ ու հայրի։ Ուրեմը ժամն արդեն 10-ն ու մի քիչ էլ անց, այսօր ընդհանրապես ես տնից դուրս չեկա, բարեբախտաբար պարապմունք չունենք, եղանակներ են քան վատներ են քան ցուրտ, նորից ձմեռ կարելի ասած, խոնավ, ցուրտ, սառը, սառը ձմեռ, այն որ կոնկրետ իմ համար անսովոր էր, արդեն դե տաք էր բավականաչափ, համել չուզեցա ընդհանրապես տանից դուրս գամ, ինչ-որ մի ուղղության վրա գնամ, իսկ եթե անկեղծ գնալը պետք էր, քանի որ օրերս չեն հերիքի,
Գնում անելու եւ այլն եւ այլն, որովհետեւ արդեն դե հստակ գիտեմ, չէ՞։ Ինչ եմ անելու, որտեղ եմ անելու եւ ինչ ֆորմատով եմ անելու։ Դրա համար այսօր մի տեսակ, այսօր էլ բաց թողումների օր էր։ Չգնացի ոչ մի տեղ, անընդ մեջ, անձրև, անձրև, ու էլի անձրև, սառը եղանակ, սառը օդ, խոնավ, մազերս լրիվ տեսքի ծնգել են, որովհետև ճիշտն ասած, համ խոնավ եղանակից ա, համ էլ մտածում եմ, սենց չեմ փոխիմ, իմ նախորդ ճոլկեմ ավելի լավ էր, ավելի հարմար, ավետ էր, ասեմ ձեզ, որ եփածս կոնչոլը իմ պարոնին դուր չեկավ, իր համար սպիտակ սուպիկ եմ եփել, հաճույքով կերավ, արդեն իր երեկոյան հանգիստ նավայելու, տանը մի տեսակ ճնշող լռությունա, այսօր շատ ճնշվեցի, տանը մնացի, վաղուց էր, սենց երանության մեջ չէի ընկել, ճիշտն ասած, համ հաճելի էր, համ էլ շատ անսովոր, որովհետև չեմ էլ կարա հիշեմ, մեկ էլ երբ մի ամբողջ օր տնից ընդհանրապես դուրս չեկա, ու խաղաղ, առանց գնալու, առանց գալու, առանց հյուրերի, առանց ոչ մեկի, մնացել ենք ես ու Ալեքսը տանը, նույնիսկ եղանակ ենք հանվատներ, մամաս էլ չեկավ, ես լիովին իրան հասկացա, որովհետև անդուր ցուրտ սառը եղանակ էր, խանութից մինչև ստեղ թրջվելով գալու փոխարեն, կարելի էր մի անգամից տուն գնալ, ճիշտ էլ արել էր, այնպես որ այսօր ունեցանք այսպիսի օր, խառը, անորոշ, ամենակարևորը հանգիստ, տանը նույնպես անելիք չունեմ, այս պահին կուզենամ տեսախցիկս անջատեմ, տան դույսերն էլ անջատեմ, փորձեմ հանգստանամ, բայց վստահ գիտեմ, որ գիշերվա ինչ-որ մի ժամի կարթնանամ, ու էլ ընդհանրապես չեմ կարողանա քնեմ, բայց թե, տեսնենք ոնց կստացվի, ինչ կլնի, ինչ էլ կլնի, ուրեմն այդպես էլ պիտի լինի, իսկ ընդհանուր առմամբ մեր օրն այսպիսին էր, ձեզ ասում եմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, բնականաբար վաղն արևը լինի, անձրևը լինի, արդեն վաղը շատ-շատ գործ ունեմ, կամաց պիտի հասկանամ, որը որից հետո անեմ, որ ճիշտ լինի ու հարմարավետ լինի, բարապունքների հետ զուգահեռ մեկը մյուսին չխանգարի, իսկ առայժմ բարի գիշեր, կհանդիպենք վաղն առավոտյան։